Առաջին հարցը որ ներկայացրին, հետը դյալն է, որ դատախազը թույլ չտա իրեն վերկենալու ինչ-որ հայտարություն անելու, ինչ-որ բան առարկելու առանց որևէ հիմնավորման։ Ամենաառաջինը, ու չհայտարի իր հիմնավորումը, որ դա իմ իրավունքն է, իրավունքն է հակադրվելու, բայց փաստերը բատապարոն դատախազը վարչության պետ ավելի շուտ սարքսանապարոն նշեց, որ այդ հարցով զբաղվի, որ ոչ մի առարկություն չանի, և երկրորդը այն անօրինականությունների մասին էր խոսքը, գործի մարկա անօրինականությունների ուղիքը պետք է զբաղվի, այնուհետև մենք ամբիցիաների հարցը բարձրացրինք, որ արմավիրի դատախազությունը ելնելով ինչ-ինչ ամբիցիաներից այս գործը նշում է առաջ, որ իրենք անսխալական են, չեն ուզում ընդունել, որ դատաբանը նախաքննության ընթացքում տրվել են, թույլ են տրվել մի շարք խախտումներ, այդ խախտումները պետք է խոստովանել, պետք է ընդունել այդ խախտումները և կանխել, իսկ արմավիրի դատախազությունը ելնելով իրենց ամբիցիաներից, որ իրենք անսխալական են, իրենք չեն ուզում դառնալ։ Հանդիպան արդյունքը հետևյալն է, որ մենք ընդամենը իմացանք, որ վաղը դատախազությունում քննարկում է տեղի ունենալու այս գործի վերաբերյալ, և դրա արդյունքները կիմանանք վաղը մեսին։ Մենք հանդիպեցինք դատախազ Դավիթ Սարգսյանին։ Իսկ դուք հարցրեցիք, երեք տղաներից երկուսը բարտացել են դատարան, մեզ հարցրեցիք քննարկում եղել է, թե ինչ։ Դե իհարկե դատախազության իրազորությունների մեջ չի մտնում այդ հարցը, թե ուրիշ հարցով քննարկում, ինչու դատախազությունը դեմ խափանման միջոցի փոխելն անպայմանները, որ նույնիսկ մեղադրական դատավարժքի պայմանները իրենց պետք է ազատեցնեն, թե որևէ իմաստ չկա նրանց կարգավորումը, և մեզ խոստացան, որ այդ հարցը վաղը կլինի քննարկման թեմա, և հրավիրել են դատախազներին, որ գործը վարում են, այստեղ քննարկում։ Միջև էլ խնդրին տեղյակ չեն, որ բավեն հրավիրել։ Իհարկե տեղյակ են, և սպիկետի արդյունքում չի, որ հրավիրել են, մենք միջև էլ նամակ էին ստեղել գլխավոր դատախազին, և գլխավոր դատախազը հանձնարարական է ստեղելիքի պատասխան տվել, ու մեզ հետ կարում է։